Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Քաղաքական դաշտի մասին։ Ի սկզբանե ասեմ, ամենայն հարգանքով եմ վերաբերվում ընդդիմադիր դաշտում բոլոր գործողներին, միանշանակ նորից ու վերստին կրկին դարձյալ ասում եմ, այս պայքարը ոչ ընդդիմության, ոչ էլ ընդդիմադիր պայքար է, սա բոլորինն է, բոլորինը, անգույն բոլոր գույներով, կպակասեն, գույնը կպակասի, ուրիշ ոչ մի բան, կավելանա, գույնը կավելանա, եւ այդպես շարունակ, ես հարգանքով եմ վերաբերվում անկախ նրանց քննադատություններից, մտահոգություններից եւ այլն, որոնք ազնիվ կերպով են կատարվում։ Եվ չեմ էլ չափում ազնվությունը։ Իսկ բոլոր նրանց, ովքեր չարամտորեն իրենց հանկարծ դուրս դրված են զգացել այս ամբողջ իրականությունից կամ թաքնված կերպով սատարում են այս իշխանություններին, որոշ խմբեր եւ դերակատարներ, ես դարձյալ բարեմտորեն չեմ արձագանքել եւ թերևս չարձագանքեմ ձեր հարգելի քաղաքական դաշտում գործողներ, չարամտորեն գործողներ, չեմ արձագանքելու ձեր ամենանոխկալի հայտարարություններին ու թերևս չանեմ էլ։ Դուք ձեր ազնվությունը գնահատեք, ձեր հավակնությունները գնահատեք, ձեր խեղճությունը գնահատեք համեմատելով ձեր հավակնությունների հետ, ձեր ձախողված լինելը գնահատեք եւ այդպիսով որոշեք, թե որ դաշտում եք գործում։ Ձեր անձնական կամ խմբակային տիրույթում, թե հայրենիքի ազատագրության։